Արցախ գազ փակ բաժնետիրական ընկերություն։ Հարգելի բաժանորդներ, Արցախ գազ ընկերությունը զգուշացնում է. Ցեոն շմոլքային գազ է։ Հիշեցնում ենք, որ բնակարանում շմոլ գազի 1/10 մասի չափով կուտակումը բավական է օրգանիզմում թունավորում առաջացնելու համար։ Ցեոն չափազանց թունավոր է, չունի հոտ, գույն եւ անտեսանելի է, որն էլ վերջինիս դարձնում է առավել վտանգավոր ու դժվար հայտնաբերվող։ Այն առաջանում է ցանկացած նյութի, ինչպես նաև բնական գազի այրման արդյունքում փակ տարածություններում, որտեղ տեղադրված են գազասարքեր։ Ցեո շմոլքային գազով թունավորումն ընթանում է շատ արագ։ Այն կարող է հասցնել անգիտակցության հաշված վայրկյանների ընթացքում։ Արգելափակում է արյան մեջ հեմոգլոբինի շարժը, դանդաղեցնում թթվածնի հոսքը դեպի բջիջներ։ Շմոլ գազով թունավորումը կարող է արտահայտվել աչքերի մթագնմամբ, լսողության և տեսողության թուլացմամբ, ուղեկցվել գլխացավով։ Արդյունքում դուք չեք կարող կենտրոնանալ։ Անհրաժեշտ է արագ կերպով լքել բնակարանը, նախապես բացելով բոլոր պատուհանները, դռներն ու օդանցքները։ Ուշադրություն! Ցեո շմոլ գազը առաջանում է գազի սարքավորումներում բնական գազի այրման արդյունքում։ Թթվածնի ոչ բավարար քանակության պատճառով տեղի է ունենում գազի ոչ լրիվ այրում, որի արդյունքում կուտակվում է ցեո շմոլ գազ։ Ցեո շմոլ գազից պաշտպանվելու համար անհրաժեշտ է պահպանել գազից օգտվելու անվտանգության կանոնները։ Չմիացնել գազասալիկն ու ջեռոցը միաժամանակ։ Խուսափել գազասալիկի գերծանրաբեռնումից՝ միացնելով բոլոր աչքերը։ Մշտապես մաքուր վիճակում պահել օդանցքներն ու օդափոխության ուղիները։ Չկապել պարաններ գազատարներից։ Գազասալիկները չօգտագործել որպես չորացուցիչ և բնակարան ջեռուցելու նպատակով։ Միացված գազասարքերը չթողնել առանց հսկողության։ Մետաղապլաստե պատուհաններ պատվիրելիս հետևել, որպեսզի դրանցում նախատեսված լինեն օդանցքներ։ Բնակարանում գազի հոտ զգալու դեպքում անհապաղ զանգահարել 104 վթարային ծառայություն։ Վայելեք երկնագույն կրակը անխափան և անվտանգ։ Արցախ գազ փակ բաժնետիրական ընկերության տնօրինություն։